Այսօրվա մեր բանակցությունների մի հսկայական մասը նվիրված է եղել էներգետիկ համագործակցությանը։ Այո, այդ ոչ միայն Իրանի նախագահն է ներողություն, ոչ միայն Իրանի նախագահն է այդ առաջարկը արել, այլև մենք ենք պատրաստակամություն հայտնել, և այստեղ կա մի խնդիր ընդամենը, դա գնի խնդիրն է, ինչ գնով է մեզ առաջարկում գազը։ Բնականաբար մենք այսօր գազ ներմուծում ենք Ռուսաստանից, և ես պաշտոնապես ասել եմ, որ եթե Ռուսաստանի առաջարկած գնից ցածր գին առաջարկվի մեզ, դա իհարկե մեզ համար կլինի հետաքրքիր։ Եվ ես կարող եմ ասել ավելի, իմ տպավորությամբ և կարծիքով, եթե լավ գին առաջարկվի, այդ առաջարկը հետաքրքիր կլինի նաև Վրաստանի մեր գործընկերներին, և մենք հնարավորություն ունենանք նաև Հայաստանով իրանական գազը տարանցել դեպի Վրաստան։ Նույնը վերաբերվում է նաև էներգետիկ համագործակցությանը։ Չնայած ասեմ, գազի հետ կապված մենք մի քանի ուղղությամբ ունենք համագործակցություն, ոչ միայն խոսք ուղղակի գազի մատակարարման մասին է, այլև գիտեք, որ էլեկտրաէներգիա գազի դիմաց ծրագիրն ենք մենք իրականացնում արդեն քանի տարի, 10 տարուց ավելի, ճիշտ է։ Եվ մենք հիմա պայմանավորվեցինք նախագահ Ռոհանիի հետ, որ միանգամից մեր ներկայացուցիչները կսկսեն բանակցություններ այդ պայմանագիրը երկարացնելու մասին, և ընդ որում խոսքը 20-30 տարով երկարացնելու մասին է, և ես կարծում եմ, որ մենք պետք է իսկապես ռազմավարական հայացքով նայենք մեր հարաբերություններին։ Երրորդ ուղղությունը, որը նույնքան կարևոր է, դա էներգետիկ միջանցքի ստեղծումն է Իրան, Հայաստան, Վրաստան, Ռուսաստան, և այստեղ կարծում եմ 4 երկրներն են հետաքրքրված են դրանում։ Հիմա այս փուլում շատ կարևոր է Իրան-Հայաստան երրորդ էլեկտրագծի կառուցումը, և ըստ էության Հայաստանը իր կողմից ամեն ինչ արել է, որովհետև այդ էլեկտրագծի կառուցումը և ֆինանսավորումը իրականացնում են իրանցի մեր գործընկերները, և նախատեսված էր, որ դա 2019 թվականի ապրիլին պետք է շահագործման հանձնվի։ Մենք հույս ունենք, չնայած ոչ որ թե մի քիչ գրաֆիկից հետ ենք ընկել, բայց հույս ունենք, որ հնարավոր ամենակարճ ժամանակում դա հնարավոր կլինի շահագործման հանձնել, որի ընթացքում մենք ավելի մանրամասն հնարավորություն կունենանք քննարկել Հայաստան-Վրաստան նոր էլեկտրագծի կառուցումը, որը արդեն պետք է իրականացնի Հայաստանը։ Բայց այս նախագծերին մենք պետք է ոչ թե լոկալ տրամաբանության մեջ պիտի նայենք, այլ տարածաշրջանային տրամաբանության մեջ նայենք։ Մենք այսօր խոսում էինք Սև ծովը Պարսի ծոցին միացնելու ճանապարհային ծրագրի մասին, դուք գիտեք ավելի գլոբալ ծրագրեր կան, Մետաքսի ճանապարհ կամ մեկ ճանապարհ մեկ գոտի չինական ծրագիրը, որը նույնպես շատ հետաքրքիր է թե Իրանին, թե Չինաստանին, թե Հայաստանին, և մենք պայմանավորվեցինք, որ պետք է մանրամասնորեն քննարկենք այս բոլոր նախագծերի շուրջ մեր հնարավոր համագործակցությունը, այնպես որ շատ հստակ է խնդիրը, որևէ ուրիշ խնդիր չկա, կա միայն մի խնդիր, գազի գնի խնդիր, և մենք գազի գնի վերաբերյալ իհարկե բանակցում ենք նաև Ռուսաստանի Դաշնության հետ, և մենք հույս ունենք, որ այդ բանակցային գործընթացներում կկարողանանք, իմիջիայլով նաև այստեղ կա Թուրքմենստանից ՍՎՈՊ գործարքի միջոցով թուրքմենական գազը Իրանի տարածքով Հայաստան տեղափոխելու, նաև Վրաստան տեղափոխելու ծրագիր, այնպես որ մենք իսկապես այսօր շատ լուրջ ծրագրեր ենք քննարկել, և գաղափարների մակարդակում այդ ծրագրերը հավանության են արժանացել, և Իրանի և Հայաստանի կողմից մնում է այն իրագործելու։